Դուք տեսնում եք, ես տեսա Վահե Ղազարյանին, հիմա հասկանանք որ Փաշինյանին տեսնում եք, ժպիտը դեմքին, Փաշինյանը դուրս եկավ, ժպիտը դեմքին, Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, մենք հարց ունենք, մենք ժողովրդավար Հայաստանի վարչապետին հարց ունենք, կել մոչ հանկարդին, նա չում տարեկան կենգարը հարցնեց, դու եք դիտը մլակով, կացի, դուսը պարիցով, Դանդ ստատեր, ապե մելի եք ես, մենք էլ ենք մենք առաջ, մենք առաջ, մի ռոպե, Պան վարչապետ, մարդի պան, որ փոխադրությունը դեմ են ես ամենին, ինչ ենք անելու, պան վարչապետ, մարդի պան, որ դեմ են ես ամենին, փոխադրությունը, պան Փաշինյան, New Day, Անի Գևորգյան, պան Փաշինյան, պարոն Նազարյան, այդ բան է, ինչ եք միակողմանի զիջումներ անում, ով է թույլ տվել հայրենիքը վաճառքի առարկա դարձնել, հանգիստ ինձ չկպնեք, որևէ մեկը ինչ չկպնի, պարոն Փաշինյան, ասեք ձեր անվտանգությանը ինչ չկպնեն, Անի, մի հրի, դու ինձ մի հրի, Անի, վերջ չտես, ինձ հրում, ով է ինքը, թատրոն չտես անդել, արիս քո, թատրոն տալիս են նրանք, ովքեր թատրոնի մասին են խոսում, ես իմ հետ եմ, պարոն Փաշինյան, ասեք ձեր անվտանգության աշխատակիցներին, Անի, ես կանգնած եմ, հանգիստ կանգնած եմ, արձանագրում եմ, արձանագրում եմ, թող մենակ ես շկպնեմ, ես ամի խնդրանք ունեմ, ես այմ հայատան, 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 ես այմ